Ողջույն։ Եղիշե Կիրակոսյանի հրաժարականը վատ լուր է Հայաստանի համար։ Եւ խնդիրը այն չէ միայն, որ նա Նիկոլ Փաշինյանի նշանակված այն հազվադեպ պաշտոնյաներից էր, ով ստացավ պաշտոնի հետ միասին հասարակության եւ մասնագետների հավանությունը, այլ այն, որ նրա հրաժարականը դա քաղաքացիական որոշում է եւ նա դրանով բողոքում է Փաշինյանի պատրաստվող կարծես թե որոշման դեմ հրաժարվել Ադրբեջանի դեմ միջազգային դատարաններում հայցերից։ Եւ այս սա է, որ շատ վատ լուր է Հայաստանի համար։ Ես կարծում եմ, որ գոնե Եվրոպական կուսակցության եւ ժողովրդավարական ընդդիմության կողմից մենք պետք է հիմա ասենք, որ դա սխալ է, անբարոյական է, որ ոչ մի պաշտոնյա իրավունք չունի հրաժարվելու Հայաստանի իրավական, քաղաքական եւ բարոյական իրավունքներից դահիճների դեմ հայցերի առումով եւ ինչպես վերջերս այլ առիթով հաստատեց Ֆրանսիայի նախագահ Մակրոնը, խաղաղությանը չի կարելի հասնել ցանկացած գնով։ Այդ գինը չի կարող լինել ազգային արժանապատվությունը եւ ապագա անկախությունը։